Արարման վայրը Արարատի երկրում էր եւ դա կամքն էր Արարչի։ Ամեն ինչ սկսվեց Ց օրենից։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակներ, որոնք մենք անվանել ենք պայմանականորեն մեր հայրենիքի 15 նահանգներից մեկի անունով։ Այսօր պատրաստելու ենք ուտեստ Արցախ, բայց միշտ կերակուր պատրաստելը, միշտ անցնելը կերակրատեսակին, ես ուզում եմ ներկայացնել մեր հյուրին։ Այսօր մենք հյուր ունենք եւ հյուրընկալել եմ մեզ ճանաչված եւ սիրված դերասան Սամվել Թոփալյանը։ Ողջույն Սամվել։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Լավ, շատ ուրախ եմ, որ միասին ենք եւ ուրախ եմ, որ չմերժեցիք մեր հրավերը։ Չէ։ Ես կարող եմ մերժել։ Կերակուրը նշեցի արդեն եւ հիմա բաղադրիչները թվարկեն բարեկամներ եւ Սամվելի հետ զրուցելով կամած այս կերակրատեսակը պատրաստենք։ Օգտագործելու ենք գարան երբուց, մենք հիշում եք դեռ մի քանի հաղորդում առաջ նշել ենք այդ չալաղաչ կոչված մսակտորը հայերենով անվանվում է երբուց։ Երբուց։ Լավն է, չէ՞։ Ավելի ընչեղ։ Դմակ եւ գարան այն ֆիլեն ներսի, որ ասում ենք սուկի։ Լոլիկ, կարտոֆիլ, սմբուկ, սոխ, սոուս ենք հատուկ պատրաստելու, որի համար օգտագործելու ենք հոնի հյութ, մեղր եւ հատուկ տոմատի հյութ, որը արտադրվել է Պիետրո Կորեչելի ընկերության կողմից։ Եվ այսպես, ես կտրատեմ, նախապատրաստեմ Սամվել ջան, եւ մենք զրուցենք, նախ ուզում եմ իհարկե շատ լավ ծանոթ եմ եւ գիտեմ, բայց ուզում եմ մեր հերոստատիտողներն էլ իմանան ինչպես սկսվեց ընդհանրապես, ինչը ոգևորեց եւ ինչն էր այն հիմնական զգացողությունը, որը բերեց քեզ այս լավ աշխատանքի։ Ճիշտ ասած, իմ մանկությունը, քանի որ նաեւ Արցախ, չէ՞, կերակրատեսակի անունը Արցախ է, ես հիշեցի իմ մանկությունը ու ինչ առումով կապվեց նաեւ այս կերակրատեսակի հետ, որ մանկությունս 7-8 տարեկանում անցավ Արցախյան պատերազմի այդ համընկավ, այսպես ասած, ու ես այդ ժամանակ ինչ-որ փայտից թուր էի պատրաստում, ինչ-որ սավան էի կապում մեջքիս, վազում էի ու այդ սավանի մեջ որ քամին մտնում էր, ինձ թվում էր, չգիտեմ, Դավիթ Բեկն եմ կամ Մխիթար Սմարապետ, այսինքն այդ կերպար խաղալու, ինչ-որ վիճակի մեջ գտնվելու այդ երևի ձիրքը եղել է մանկությունից, բայց ինքը այդպես չհասունացա, որ մի օր դառնա, որ անպայման ես պիտի իմ գործերը 10-րդ դասարան ավարտելուց հետո դիմեմ թատերական ինստիտուտ, բայց դե ինչպես ասում են լինում այն, ինչ որ պիտի լինի։ Այո, ինչ նախանշված։ Այո, պատահականություններ կյանքում չկան, ավելի այսպես ասած կիսա զավեշտալի ու ծիծաղելի պատմություն ասում, ես գործերս ինչ-ինչ հանգամանքներից կամ հանգամանքների բերումով դիմեցի ոստիկանական ակադեմիա ու պատմությունից 89 հարցեր, որոնցից 86-ը անգիր գիտեի, այն 3-ը չգիտեի ու հարցաթերթիկի մեջ 4 հարցեր, այդ 4-ից 3-ը այն հարցերն էին, որոնք ես չգիտեի ու էլի, ինչպես քիչ առաջ ասեցի, լինում է այնպես, ոնց որ պիտի լինի ու Փարքասո բախտս բերեց ու այդ տարի կուրս էր հավաքում Արմեն Մազմանյանը, լուսահոգի։ Այո։ Արմեն Մազմանյանը, իմ վարպետը, իմ ուսուցիչը ու այդպես սկսվեց իմ ճանապարհը, իմ ընկերների, կարող եմ այստեղ ես էլ օգնեմ էլ ընթացքում։ Ինչ եմ անում, կողք եմ դնում։ Ահա։ Մի խոսքով ես ու իմ ընկերները սկսեցինք մեր մասնագիտական կյանքը, տառ սովորելով օր ու գիշեր աշխատելով, այդպեսի հումոր էլ կար, ասում էր թատերական ինստիտուտի ուսանողը ինչ անում առավոտյան, վերակենում, հագնում է, գնում է տուն, որովհետև ամբողջ գիշեր փորձ է արել, մի խոսքով էտյուդ, բեմական խոսք, ու շարունակվում է այդ կյանքը մինչև այսօր, անդադար աշխատանք, առանց գրաֆիկի աշխատանք, բայց ես եմ ընտրել այդ մասնագիտությունը, ես չեմ դժգոհում դրա համար ու ես ինձ չէի պատկերացնի անկեղծ ասեմ այդ օֆիսային ինչ-որ աշխատողի դերում, որ առավոտին 5 գնա, երեկոյան 6-ին գա տուն։ Չգիտեմ, այդ ցակ ու ցրիվ, այս գունագեղ այդ տարբեր վայրերում աշխատելը, այդ ինձ համար, չգիտեմ, շատ հոգեհարազատ է ու ես շատ լավ եմ զգում ինձ այդտեղ։ Ասում են, որ երջանիկ լինելու հանգամանքներից է նաև սիրված աշխատանքով զբաղվելը։ Հա, միանշանակ։
Չգիտեմ, ինձ համար եթե աշխատանքս լիներ պարտավորություն, դա ախավոր մի բան կլիներ։ Որ պարտավորված առավոտ արթնանայի ու գնայի գործին, որովհետև մարդ եթե իր աշխատանքը սիրով չար, ցանկացած աշխատանք, բնականաբար բացառություն չի նաև խոհարարությունը, եթե ոչ առավել սեր չդրեցի։ Այո, առավել ու պակաս չասենք, բայց ամեն դեպքում չկա սեր, չկա ոչինչ։ Այսինքն հիմքը հենց դա է։ Ու իմ մասնագիտությունը էլ շատ սիրում եմ, շատ ու Փառք Աստծո, որ ես իմ երկրում, իմ հողի վրա աշխատում ու ապրում եմ իմ մասնագիտությունով։ Իմ ընտանիքը պահում եմ իմ մասնագիտությամբ ձեռք բերած, այսպես ասած, եկամուտով։ Որոշում են նաև այսպես երջանկությունը։ Դա այն է, երբ առավոտյան արթնանում ես, շտապում ես աշխատանքի եւ աշխատանքը վերջացնում ես, շտապում ես տուն։ Այդ տան մասին, երբ ինձ միշտ հարցնում են, թե ոնց եղավ, ինչպես եւ այլն, տան հանգամանքը, տան այդ բանը ես միշտ կարևորում եմ, վստահ եմ, որ դու ես կարևորում։ Ինչ դեր ունի տունը քո այդ արվեստի մեջ։ Այսպես ասեմ, չգիտեմ, թող դա պաթետիկ չընչի, շատ ուղղակիորեն կապ ունի, որովհետև ես ինչ որ մի բան անում եմ, դա կլինի ներկայացում, կլինի ֆիլմ, ես նախ եւ առաջ ֆիքսում եմ այս հանգամանքը։ Ես այս ներկայացումով ինչ եմ տալիս իմ երեխային, ինչ սնունդ եմ տալիս, ինչ մտածողություն եմ տալիս, ինչի մասին եմ ուզում, որ ինքը մտածի, այսինքն եւ ոչ միայն քո երեխային։ Ես նկատում եմ շատ ուղղակիորեն գալիս եմ տնից, ու նաեւ այդ տունը մեծանում է, դառնում է մի ամբողջ հայրենիք։ Ասում են տունը փոքր պետությունն է, պետությունը մեծ տուն։ Այդ ինձ ավելի պարտավորեցնում է, ես ինչ եմ անում, արդյոք ճիշտ բանով եմ զբաղված, արդյոք ճիշտ այսօրվա խնդրին եմ անդրադառնում։ Ու կարծում եմ համենայն դեպս փորձում եմ այնպես անել, որ այդ տունը միշտ ինձ համար տուն ասվածը նաև էլի մեծացնենք մեր երկրին ճիշտ կերակուր տանք, հոգևոր ճիշտ կերակուր տանք, որովհետև դա շատ կարևոր է։ Առավելևս նոր սերնդին։ Հատկապես քեզ պիտի ուղղեմ այս հարցը, որովհետև հիմա ինչ կհնչեցնեմ, դու դրա ջատագովն ես միանշանակ։ Խոսքի ձևի, արտահայտչած ձևի պատասխանատվություն հանրային մարդը պիտի ունենա թե ոչ։ Բնականաբար։ Գիտեք ինչ, մենք ոչ միայն հանրային մարդը, մենք մեր լեզվի հետ գործ ունենք, չէ՞, մեր խոսքով, մեր ձայնով, ու պիտի շատ զգույշ ու շատ պարտավորված լինենք թե խոսքի, թե ձայնի, որովհետև իսկապես մեկ-մեկ ձայներ եմ լսում։ Ես վստահ եմ, որ հայ մարդը այդ ձայնով չի կարող խոսել։ Երբուցի այս մասը, ոսկորի մասը մաքրեցինք, եւ այն ֆիլեն, որ ասում ենք, այդ երկու ոնաշարին կպած ներսի այդ սուկիները, որ ասում ենք, փոքր եւ դմակի հետ հավաքում ենք, այսպես։ Ընտիր։ Լավ է, չէ՞։ Շուտ։ Սամվել ջան, իսկ ընդհանրապես զավեշտալի դեպքեր կամ ինչ որ թեկուզ հենց կերակրատեսակների հետ կապված կամ ճանապարհորդության ժամանակ ինչ որ բաներ, ես գիտեմ այն ճանապարհությունը, որ մեծ կատարեցի դու։ Բարևերգի խաղ, այո։ Զավեշտալի այն էր, որ հիշում եք հաղորդման ժամանակ ասում եք, որ Արաքսի ափին կգտնեք ծնեբեկ։ Այո։ Ու մենք 2 ժամ մգած ծնեբեկ ենք ման գալիս ու բարձրացած այդ սեզոնը չի ծնեբեկի, արդեն վաղցածել։ Բայց դից մենք շատ քանի որ ասել էիք, որ ասում ա վիզ դրած, ուզում ենք որ այդ ծնեբեկը գտնենք, չեղավ։ Նաև ասեմ, որ ես որսորդել եմ։ Օ, հիանալի։ Ու մինչև Արցախի կորուստը վերջին տարիներին մենք ընկերներով հաճախ ենք գնում Քարվաճառ, 2-3 օրով ենք գնում ու գարան միսը, խոզի միսը պատրաստությունը 3 օրվա ամեն ինչ վերցնում ենք հետներս, բայց մինչև հասնում ենք տեղ, որ պիտի արդեն գիշերենք, մեր ընկերներից մեկը շատ լավ ձուկ ա բռնում, մի 3-4 կիլոգրամ կարմրախայտ էր բռնում գետից։ Դե ես էլ նապաստակ կակավ ու այդ խոզի ու գարան միսը այդպես էլ հետ էինք բերում։ Մնում էր, որովհետև որսի միսը Ես շատ այսպես ասած վայրի պայմաններում այդ, չգիտեմ, խորոված անել են, ընդամենը աղով, այդ ֆանտաստիկ մի հատ կերակուրներ են դա։ Նույնիսկ այն մեկ-մեկ այդ կողքը աճած բույսերով, sense ռոմանտիկ։ Գետից հենց ջուրը վերցնում, բնականաբար։ Ես դե փոքր էի, քերիս Սիսիանում
որ ձուկ էր բռնում, ասում էր կարմրախայտը հենց գետի ջրով պիտի եփես։ Այո։ Ես բան շալակատարն էի բռնում էի պայուսակը, գցում էր։ Ցավոք սրտի ինձ բախտ չվիճակվեց այդ կողմերում, ես միշտ հետաձգում էի, ես ընկերներով Արևմտյան Հայաստան։ Չէ, Արևմտյան Հայաստան չեմ էլ ուզում գնամ, ճիշտ ասած, դե չգիտեմ։ Բայց Քարվաճարի կողմերով այդտեղ ընկեր ունենք, ես իմ աշակերտներից մեկը երկար ապրեց, ինչքան որ մնաց մեր վերահսկողության տակ, միշտ հրավիրում էր որսի այդ տակ ջրեր բան, ասում է կգանք էլի կանենք վերջը եղավ այն ինչ եղավ ցավալիորեն իսկ եթե մենք այդ ճանապարհորությանը անդրադառնանք այդ հիանալի մեր արևմտյան Հայաստանով ես իհարկե երբ որ ստացա այդ առաջարկը որ պիտի անենք եւ մանավանդ իմացա որ դու ես բարում մեծ ուրախությամբ անմիջապես համաձայնվեցի սա ես նայել եմ, նաև տեսել եմ դրա հիմքի վրա քո այդ մոնոհամերգը։ Մոնոներկայացումը ես տեսել եմ, ես ուղղակի հասկացա քո ապրումները բնականաբար։ Ես ուզում եմ որ մեր հեռուստադիտողներն էլ, մեր հետևորդներն էլ այդ ինչ զգացում ունեցար դու։ Դե, ասեմ, շատ խառն են այդ զգացողությունները, շատ միանշանակ չի, որովհետև կա եւ հպարտության, որովհետև ֆանտաստիկ այդ բերդերը, այդ մշակութային կոթողները, այդ չգիտեմ եկեղեցիները, հուշարձանները, որ տեսնում ես, դա վարպետների ձեռքի աշխատանք է, որ ֆանտաստիկ մանրաքանդակները, խաչքարերը ու հպարտությամբ ես լցվում, որ դու այդ մարդկանց, այդ մշակույթը կրող նախնիների հետնորդն ես։ Բայց միևնույն ժամանակ ունենալ դա ստեղծել ու դրա սեփականատերը չդառնալ այդպես էլ, այդ դա արդեն, չգիտեմ, նյարդայնացնում ու հիասթափեցնում է, որովհետև արածիդ պիտի պատասխանատվություն ունենաս պահելու, քոնը դարձնելու, ցավոք սրտի մենք այդպես էլ մեր սեփականը չդարձրեցինք ու հենց իմջալոց ասեմ, հենց դա պատճառը դարձավ կորուստի, որը նույնպես կրկնվեց շատ ուղղակիորեն ընդամենը մի քանի տարի առաջ։ Սամվել ջան, այդ որ մերը չենք համարում, այդ ճիշտ ոնց որ չենք համարում, չէ՞ մերը։ Մենք Սամվելը Կարապետյան, լուսահոգի մի օր շատ հետաքրքիր բան ասեց, մենք մեզ բնիկի պես չենք պահում։ Այո, ես լսել եմ Սամվելին, ես շատ որտեղից է գալիս այդ մտածողությունը։ Մի խոսքով անդրադառնանք էլի շատ տարբեր էին զգացողությունները, հիասթափություն, ել եմ ասում բարկություն, հպարտություն ու ես ես վերջերս 8000 կիլոմետր մոնոներկայացում, միջալոց եթե մեր հաղորդումը մինչև հուլիսի 18-ը գնա, ես հրավիրում եմ նաև մեր հանդիսատեսին եմ ուզում տեղյակ պահել, որ եւս մի ներկայացում խաղալու եմ ու Մոսկվայում մի կին հանդիսատես շատ հետաքրքիր ու ինձ համար շատ կարևոր մի արձագանք թողեց, ասեց ես կարծում էի, որ այդ հողերը մահացել են Բայց ասում եմ ներկայացումը նայելուց հետո ես հասկացա, որ դեռ այնտեղից ձայն է գալիս։ Մեզ կանչում է։ Շնչում է եւ խոսում։ Այո։ Ու իսկապես այդպես է։ Ես այնտեղ ոչ մի օտար ինձնից հեռու բան չտեսա, ես իմ հողի վրա էի։ Շատ հստակ էր, շատ պարզ էր, շոշափելի էր այդ զգացողությունը։ Չէի հորինում դա, դա տեսնում էի։ Այո։ Շատ լավ, հիմա մենք այս ամեն ինչը պիտի գրիլ ապարատի վրա տապակենք, Սամվել ջան։ Պլեջ, բան, ասես բաներով, հավեսով եւ սոուսը կպատրաստենք։ Հիմա տեղափոխենք այնտեղ։ Գրիլ ապարատի մոտ ենք արդեն։ Գրիլ ապարատը պիտի տաքանա մինչև 250-ից 300 աստիճան, որ անմիջապես կեղև վերցնի, որ կարողանանք մենք աշխատել։ Հիմա ոչինչ չենք արել, տեսար դե, ոչ, ոչ տղտեղ։ Են որ ասում են գարան միսը հենց տեղում դիպի, չէ՞։ Մի կողմը տաքանում է, չգիտեմ, մենք այդպես ենք անում, պտտում ենք ու աղը խոշոր աղը։ Այո։ Եվ մենք խոսեցինք քո ստեղծագործական ուղու մասին, նաև այն ինչ դու տեսար այդ հաղորդաշարի ժամանակ։ Ընդհանրապես մեր հիմա հասարակական կյանքում այս թատրոնը, թատերական այդ ներկայացումները
ինչ դերակատարություն ունեն կամ այն ինչ դերակատարություն ունեն ծառայում են կամ ընդհանրապես ոնց է այս գործերը բնականաբար ծառայում են որովհետև իհարկե հստակ չեն կարող ասել այս չափով կամ այն չափով ի վերջո թատրոնը այդ հարցերի պատասխանների տեղ չի թատրոնը հարցեր բարձրացնելու տեղ է որովհետև երբ որ մենք հարցերը այսպես ասած պատասխանենք, մենք հարցերին պատասխանենք, դա շատ սուբյեկտիվ պատասխան կլինի։ Բայց այս դժվար ժամանակներում ապրելով, շատ հաճախ կենցաղի մեջ ապրելով, մարդը մոռանում է, քնում է մարդու մեջ ինչ-ինչ կարևոր բաներ։ Իսկ թատրոնի բնույթը այդ կարևոր բաները մոռացության չտալն է, անդադար բարձրաձայնել, անդադար խոսել։ Դա պիտի արվի ազնիվ, որ իսկապես այստեղ մի բան շարժվի կամ այստեղի ու մտքի ու հոգու կոնկրետ կապ ստեղծես հանդիսատեսի մոտ։ Այս պատճառով ես ենթադրում եմ, որ իմ ներկայացումն էլ քիչ թե շատ ինչ որ բան տվեց, ինչ որ բան թողեց, չգիտեմ քանի հոգու մեջ, բայց ինչպես Հենրիկ Մալյանն ասում է, ինձ մի տվեք երկաթեղենը շքանշաններից, տվեք ընդհանրապես հանդիսատես ու եթե երկու հոգու ես կարողացել եմ ջղայնացնել, մաքրել, հուզել, երջանկացնել, ուրեմն ինձ անվանեք թատրոնի կամ արվեստի մարդ։ Այո։ Սա է, չափում չունենք մեր աշխատանքը ինչքանով տեղ հասավ, քանի հոգու ինչ տվեց, բայց մենք այդ դա է մեր գործը։ Նախ պիտի մարդը կարողանա վերցնի։ Այո, դա էլ կա իհարկե, բայց եթե ինչպես Մազմանյանն էր ասում, ուսուցիչը արվեստը ճաշակի չափի, ձևի, բովանդակության այս ներդաշնակությունն է։ Եթե կա բովանդակություն, բայց չկա ձև, դա մատուցելու տեղ չի հասնում։ Եթե կա ձևը, բայց բովանդակություն չկա, էլի թերի է։ Այս աներքին ազնվության ու անկեղծության մասին է խոսքը։ Այո։ Հիմա չգիտեմ օրինակ շրջիտ նայեք։ Հա, կարտոֆիլը, այո։ Շրջենք, հա։ Ես հիմա չգիտեմ, նոր, այսպես ասած, մտքեր ունեմ։ Իհարկե, այս լավ միջավայրը ինձ ստիպում է, որ այսպես ասած չթաքցնեմ, կարող եմ թեթև բարձրաձայնել դրա մասին։ Ուզում եմ տղայիս հետ, որդուս հետ մի ներկայացում անել, հայր ու տղա հարաբերությունները, թե ոնց են եղել իմ ու իմ հոր հարաբերությունները, ժամանակը փոխվել, ժամանակներ են անցել, հիմա ինչ հետաքրքրություններ կա։ Մի խոսքով, այսպես ասած, հայր ու որդի այս հարաբերություններն է, ես կարծում եմ էդ էլ պետք է այսօր։ Այո, շատ։ Ու Աստված առաջ, իհարկե այսքանով ճակերտներ էլ չեն բացում, թե ինչա սպասվում։ Այո։ Երբ որ սա մի քիչ շոր է ստացվում գրիլի վրա, մենք կարող ենք օգտագործել յուղ։ Իսկ եթե յուղ, ապա դիլի ընկերության հալած յուղը, որը արդար կարագից է ստացվում եւ առանց խթանիչների, առանց կոնսերվանտների է։ Մի քիչ կարելացնենք եւ իմիջիայլոց ասեմ, որ հալած յուղը օգտակար է նրանով, որ մինչեւ 240 աշճան հնարավորություն ունի 210 աշճան տաքանա նոր ծխարծակի։ Այսինքն տապակման ջերմաշյանին հարիր ջերմաշյանը։ Շատ հետաքրքիր է այդ երկխոսությունը կամ այդ հակամարտություն են մեկ-մեկ ասում, բայց դա հակամարտություն չի, դա ուղղակի շփվելու ինչ-որ ձևն է, եղանակն է, որը ամեն մեկը յուրովի է հասկանում եւ այսօր ես նաեւ այդ խնդիրն եմ ուզում դրա մասին խոսել, որ այս արագության, չգիտեմ, անդադար աշխատանքի, այստեղից այնտեղ բազբզուքի մեջ ժամանակ չի մնում շփվելու։ Այո։ Զանգերով ենք շփվում, տեսազանգերով ենք շփվում, ընդհանրապես որդուս հետ կամ մի խոսքով ընտանիքից մյուս անդամների։ Ծանոթ զգացողություն է։ Այ դա պիտի կարողանան գոնե բերել են կարգավորման մինիմալի, որ այն մարդկային կոնկրետ շփումը դա ապահովվի, որտեղ ժամանակ այնքան արագ է թռնում, որ մեկ էլ եւ հատկապես ես չգիտեմ, միգուցե իմ դեպքում որդիս փոքրն է վերջում այդ 5-րդը 4 դուստրից հետո, բայց հատկապես տղայի հետ, հատկապես որդու հետ, չէ, հայրը խոսելիք շատ ունի։ Բնականաբար։
Ու նաև ես շատ եմ կարևորում իր բնության դերային անանկանում։ Չէ, զուտ շատ ունի տղամարդկային հարաբերությունների թեմաների հետ կապված։ Ես հետ եմ ասում, որ շատ եմ ինձ հետ տանում բնության գիրք, որովհետև այսօր էլ է խնդիր։ Մենք բնությունից կտրված առանձին ապրում ենք, որը բացարձակ կապ չունի այն։ Բնությունն է ճշմարտությունը մեզ Սամվել ապրես թելադրում։ Ասում ինչ լավ բաներ ես։ Այսօր դրա համար եմ եկել։ Լավ բաներ։ Բոլոր մտահոգություններից հարցերը ոնց որ տալիս ես։ Այդ դու եք քո ձեռով միացած սաները, որտեղ քո քեզանից էլ պիտի ջերմություն գնա ու համա շատ չենք տապակում, միսն էլ, գիտեք, մեր մոտ միշտ մի բան կա, բոլորս տապակած ենք համարում այն, որ վարվեց ու բան արեց, դե պիտի նշեմ մեր հետևորդներին, որ տավարի եւ գարան միսը, այդ որ ասում են արյունոտ, բան կարելի է մի քիչ բանով, իհարկե լավ մսի մասին խոսվի ու թռչնամսի հետ կապված մի քիչ ձեռնպահ կարող են մնալ, բայց գարը մանավանդ, որը անհամեմատ ավելի որակյալ է գարան միսը, շատ վառել, շարժ է։ Հիմա ես սոուսը նաև պատրաստեմ, դու այդտեղ ես ստիրություն կանեմ այսպես ասել, խառնակցությամբ զբաղվի։ Իսկ սոուսը, ինչպես նշել էի, պատրաստելու ենք հոնի հյութից եւ Pietro Coricelli ընկերության արտադրանք, լոլիկի սոուսից, որը իհարկե բոլորս էլ գիտենք, որ դա իտալական արտադրանք է։ Ավելացնենք հոնի հյութին, պատկերացնում եք Արցախի հոնը եւ Իտալիայի լոլիկի հյութը։ Մի քիչ ջուր պիտի ավելացնենք։ Շատ լավ է։ Սոխերը հավաքենք։ Բնականաբար մենք այս գործում կարևորում ենք նախ եւ առաջ ջերմային մշակման ընթացքը, բայց ամեն դեպքում այլ որ խոսացինք օրինակ ասում ենք որսի միսը, ինչ ենք ասում, այսինքն մթերքի որակն էլ շատ նշանակություն ունի։ Դրա համար այդ զուգահեռ պիտի եւ լավ պատրաստենք եւ աշխատենք ընտրել որակյալ մթերք։ Ես հիշում եմ տատիկս, որ տոլմա էր պատրաստում, փոքր էի։ Ինքն էլ հայրենադարձ, ուրեմն կանաչին, չգիտեմ, համեմ օրինակ կտրում էր, լցնում էր մի առանձին տարայի մեջ, սոխը կտրում էր առանձին տարայի մեջ, թողնում էր, չգիտեմ, հանգստանա մի 20 րոպե ու տոլման փաթաթում էր փոքր, որ կծելով պիտի չուտես, մի անգամից մի պատար պիտի դառնա։ Դες հավանաբար ես վստահ եմ, որ նա նույնիսկ զրուցում էր այդ սոխի, այդ կանաչու, այդ մտորի զրուցում էր։ Ու նաև երգեր էր երգում։ Այո, իհարկե, շատ կարևոր է։ Մենք ունեցանք խավարտի կեսը։ Այս կերակրատեսակի նման կերակրատեսակ իհարկե մեր ազգային խոհանոցում կա տապակը արցախյան, այդպես է կոչվում, հենց նույն բաղադրիչներն են, բայց սոուսը մենք մի քիչ փոփոխել ենք, ավելացրել ենք։ Եվ իմիջիայլոց մեր այս թշնամական հարևանները այս կերակրատեսակի նման կերակրատեսակը շրջանառում են Մոսկվայում որպես սաչ քյաբաբ, բայց իրականում սա հենց արցախյան տապակը։ Խոսեցինք այս մշակութային ժառանգության, պատկանելիության կամ այսպես վիճելիության մասին։ Այ դու ինչ կարծիքի ես։ Ինչ անենք, որ մեր մշակութային ժառանգությունը չսպառնի ուծացումը կամ չսպառնի օտարացումը։ Խնդիրը այն է, որ նախ էլի այդ սեփականատիրոջ բանը նույն այդտեղից է գալիս։ Ու հետո մենք մեզ չճանաչած, մեր մեջ ուրիշ դրսից ինչ որ բաներ ենք ուզում խնդրենք ու մերը դարձնենք։ Այնինչ մենք մերը ունենք, ուղղակի մենք չենք ճանաչում դա։ Այդ չգիտեմ, եվրոպական արժեքներ, չգիտեմ, ինչ էս կոմենկոմ, այդ լավ է իրանց համար։ Այո։ Ես չեմ ասում, հա, չգիտեմ, բայց ես այս կերպ եմ մտածում, հրաշք, այս կերպ եմ մտածում, այս
կերպա իմ ընտանիքի, չգիտեմ, ֆորմուլան, ես չեմ կարող մեծ ինչ-որ, այսպես ասած, պիջակ բերեն ինձ հագցրեն, ես ծիծաղելի վիճակի մեջ կհայտնվեմ, չէ։ Այո, իհարկե։ Ինձ չի սազում։ Այն որ կապ չունեցող քո հետ, քո ներքինի հետ, քո մտածողության հետ։ Ես այդ մշակույթն էլ է դա, մենք Կոմիտասը ինչ արեց։ մաքրեց։ Չգնաց, չգիտեմ, իտալական օպերա գրելու կամ որտեվ իտալացուց լավ չէր գրելու։ Այո, իտալական, այո։ Իտալական, բայց ինքը շատ ուղղակիորեն մշակի գործ արեց։ Բայց հայկականը ինչ արեց։ Ու դարձրեց համաշխարհային երևույթ։ Անկասկած։ Որ ու տեր կանգնեց։ Սրա մասին է։ Այդ մշակույթին տեր ես այո։ Ես էլ կարտոֆիլին տեր կանգնեմ, չփան։ Արդեն վերցնենք։ Այո, հավաքիր խնդրեմ։ Լոլիկներն էլ արդեն տապակվեցին, լոլիկներ առանձնապես երկար տապակման կարիք չունեն։ Ընդհանրապես հատկապես բանջարեղենը պիտի թողնես խրթան, այ որ ասում են չխրթան, չխրթմա բառը, այդ խրթան եւ չխրթանը դա ջերմային մշակման ոնց որ չափ է, ոնց որ բան բանջարեղենը դե խրթան լինի, որ սննդային արժեքները չկորչի։ Հիմա մենք տեղափոխվենք այնտեղ, որ մատուցենք, այո։ Սամվել ջան, ուրեմն սոուսին մի քիչ մեղր, մի քիչ աղ, մի քիչ դիլի հալած յուղից եւ ուրց։ Մի քիչ է։ Շատ լավ։ Դիլի կես յուղ, այո։ Ու աղ, մի պտղունց։ Մի պտղունց աղ, որտեղ այստեղ մենք թթվային բան ունենք, եւ մեր կիտրոնահամ ուրցը։ Ես էլ բերեմ այն սկուտեղը, որի վրա պիտի մատուցենք։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին եւ մեկնաբանությունների հատվածում գրեք ձեր բոլոր առաջարկները, ինչ կուզեք ունենալ, տեսնել, ինչ կուզեք սովորել, այնպես որ մենք բացենք եւ անմիջական կապը պիտի միշտ պահենք։ Հիմա ունենք կերակրատեսակը, հիմնական մասը կերակրատեսակի եւ խավարտը։ Կենտրոնում հավաքենք հիմնական մասը, այսինքն այս մեր այսպես անենք, թե ոնց անենք, ինչ կարծիք ես։ Բարպետը դուք եք։ Պատկերացնում եմ ինչ համեղ արինելու։ Լավն է, չէ՞, ինչ շատ։ Այսքան լավ խոսակցության արդյունքում դրական երևույթներից որոշակի եթե դրականը չէ, դեպի դրականը տանող գոնը տանող, այո։ Ահա, եղբայր։ Հիմա կարտոֆիլն է, sense կողքերը շրջեք, շարենք, այո։ Ես սոուսը չէ, մի քիչ մոտ։ Այսքան, այստեղից դուրս շատ լավ։ Բանը ռեժիսորի պես դուք խնդիրը տվեք, ես կատարեմ, էլի։ Բայց տես ոնց, այսինքն է, շատ լավ։ Ֆիքսեցի արդ։ Քիչ արեստավար չէ, բայց երկու անգամ որ հյուր կանչեք։ Հա, էլի են կանչելու, իհարկե։ Բնականաբար։ Բավական է, այստեղ արդեն սմբուկը շարունակենք։ Իսկ խոհարարության մեջ արագությունը կարևոր հանգամանք է։ Խոհարարության մեջ ամենակարևոր ֆակտորները, գործոնները դա ժամանակն է եւ ջերմաստիճանը։ Ժամանակ, ջերմաստիճան։ Որից կախված է կերակրատեսակի տեսքը, համը, օգտակարությունը։
Ինչ լավ է։ Հիմա ասենց արանքներով սոխը Մի փոքր դրանք, հա։ Այս լոլիկներն են դրանից արդեն այս կոմերով ավելի մոտիկ ասենց։ Բայց փնջից առանձնացնենք։ Այո, փնջից առանձնացնենք։ Այո, հենց այդպես։ Սոխերը դելի sense շարենք, ես կօգնեմ։ Սիրելի հետևորդներ, այս եւ այլ կերակրատեսակներ, որոնք մենք վերականգնել ենք կամ ստեղծել ենք, կարող եք ճաշակել այցելելով Մեգերյան Կարպետ ընկերություն, Մեգերյան Կարպետ ռեստորան։ Իսկ եթե կուզեք ընդհանրապես սովորել այս կերակրատեսակի պատրաստելու ձևը, եղանակը, ապա պիտի այցելեք Սեդրակ Մանուկյան խոհարարական ստուդիա։ Դե ձեզ տեսնեմ։ Հիմա այստեղ մի քիչ կանաչ գույնն է, չէ՞, պակասում։ Ես համենայնդեպս թողեցի լոլիկի, այսպես ասած, կանաչ հատվածը ու վերջում սոուսը պիտի ամենավերջում ենք Այո, սոուսով հիմա դու ձևավորելու ես։ Շատ լավ։ Ես կանոնիկ բաներ չեմ սիրում, ասես ինչ սիրում եմ այտենց abstract, այտենց գեղարվեստական թափթփվածություն են։ Հա, այդպես են ասում։ Սոուսն էլ ասես գեղեցիկ, այսպես անեմ, աջ ձեռքով։ Այո։ Այո։ Մսի վրա էլ։ Այո։ Շատ անտաղանդ աշակերտ եմ, թե։ Չէ, շատ տաղանդավոր, բարեկամներ, կերակրատեսակը, որը մենք անվանել ենք ուտեստ Արցախ, պատրաստ է իմ եւ իմ լավ բարեկամ Սամվել Թոփալյանի շնորհիվ։ Դե ինչ, այս կերակրատեսակը պետք է վայելել գինով, իսկ գինին անպայման պետք է լինի լուսարև ընկերության գինին, ասում են արևի լույսից ստացված գինի։ Կարմիր անապակ, Բարեկամներ նշեմ, որ կերակրատեսակը հարկավոր է մատուցել 65-ից 70 աստիճան ջերմությամբ եւ ինչպես նշեցի, կարմիր, անապակ, անսահմանափակ լուսարև տեսակի գինով։ Սիրելի հետևորդներ, ուզում եմ նաև հիշեցնել, որ մեր հաղորդաշարը գոյություն չեր ունենա, եթե չլինեին մեր հովանավորները։ Մեր հովանավորներն են Դիլի կատնամաթերքի ընկերությունը։ Դիլի ընկերության արտադրանքը անարատ է, մաքուր եւ չի պարունակում կոնսերվանտներ։ Մեր հովանավորն է լուսարև ընկերությունը իր հիանալի գինիներով։ Մեր հովանավորն է նաև Alpha Food Service ընկերությունը, որը հանդիսանում է Pietro Coricelli ընկերության ներկայացուցիչը Հայաստանում։ Բարեկամներ, ուզում եմ, որ մենք բոլորս լինենք առողջ ու երջանիկ, ասք սիրենք ու հայրենիք։ Ցտեսություն։